Պարոն Միքայելյան, եւ մամուլում տեղեկություններ կային, որ նոյեմբերի 9-ին առաջիկայում Հայաստանի համար նոր կապիտուլյացիա եկեք չքաղաքականացնենք, իսկ ես երկրապարի համար եկեք չքաղաքականացնենք, եկա ժամանակ ես հարցերին պատասխան չեմ ուզում միշտ առաջին դնեմ, որ ենթադրություններ անեմ ժամանակ դու հստակ գիտես էդ դուք հստակ գիտեք մամուլում են այս բաները գրում գուշ գտեք եւ այս ասում են որ դա իշխանական շրջանակներից եկող ինֆորմացիա ասում են ժամանակից առաջ ես երբեք չեմ ընկել այս մարտահրավերներին ընդհանուր բարձիկ հայտնելու մեջ իսկ նոյեմբերի 9-ից հետո դա ուշ չի լինի եթե այսինքն ինչ որ բան հնարավոր է եթե իսկապես այդպիսի ինֆորմացիա կա որ երևի ես ձեր հարցին պատասխանի իսկ պարոն Միքայելյան հոկտեմբերի 20-ի գործից ի՞նչ նորություն Դենոր տեղեկություններ չկա, որս էլ միշտ հատկապես երկրապան պահանջատերը հոկտեմբերի 27-ը բացահայտվի։ Եվ դա մեր գերխնդիրն է, որովհետև գիտեք, ազգային մեր հիմնադիր Հավեր նախագահն է այսօր, և բանակը ձևավորել է երկրապային վրա, որը արել է այդ ազգային սանկցիաները, մենք իրոք ունենք այդ պահանջատերը, և մենք միշտ մեր գործանում ենք թե ներքին կարգով, թե ֆինանսականում մենք անպայման պիտի պահանջարկել մենք և ձգտենք, որ հոկտեմբերի 27-ը բացահայտվի։ Դա մեր ազգի խարանն էր, որը տեղ ունեցավ ազգային ժողովում, գլխատվեցին ազգային ժողովի նախագահ և կառավարության նախագահ և փոխնախագահները ազգային ժողովի, այսինքն հանրապետությունում էլ մեր սահմանադրության համաձայն գործում է այն ժամանակ, եթե բանի փոխնախագաներից մեկը կենդանի մնար, անպայման կգործեր ազգային ժողովը և ուրիշ ընթաց կներ հոկտեմբերի 27-ը և եթե նես լագիշնի նայում ես դրամաբանորեն, գլխատվեցին հետ մեն մարդիկ, որ երկրում ոչ մի ուրենք ոչ մի բան չգործեր։ Իսկ պարոն Միքայելյան, սահմանային իրավիճակը խառն է, դե ոչ բարգոք է, պարզ է, բայց դե այսօր մենք երկրապան հատկապես մենք համադրում ենք մեր շարքերը երիտասարդներով, զբաղվում ենք ամեն ինչով, որպեսզի առաջին ռանգ դեպքում դուրս գանք սահման։ Եվ ես ուզում եմ ասեմ, ոչ թե ժողովուրդը պիտի վախենա, մենք պիտի միշտ ունենք պատրաստ պատերազմի։ Այսօր Հայաստանի Հանրապետության պետական սահմանները վտանգված և մենք պարտավոր ենք տանելու։ Մենք մեր ուղղությամբ մեր գործն անում ենք երկրապան և պատրաստ ենք և ոչ կարելի մեր ժողովրդին որ համախմբել, թողել այդ տարբեր տեսակի ինտրիգները, համախմբենք, կանգնենք բանակի կողքին, բանակը վերացնենք, որովհետև ես ոչ մի կարամ ասեմ պատերազմի, ոչ կարամ ասեմ չի սկսի, որովհետև դու գիտեք ես օրինաց իրավիճակը, թե ընդհանուր մեր աշխարհագրական դիրքով, թե մեր հատկապես խոշոր տիրույթների մեր տարածաշրջանում մեր հարևան պետությունների հետ կապված վերադասավորում այդ ու ընդհանուր աշխարհում։ Եվ մենք այսօր պիտի շատ զգուշ լինենք ու համախմբված 15 թիվը մեր դասեր։ Ցավում է, որ մենք պատմությունից դասեր չկարացանք խաղալ, միշտ սխալակերպներ էին, ուրեմն սխալներ կրկնվել այս ժամանակաշրջանում։ Բայց այս իշխանությունը կարող է ձեր ասած այդ մարտահրավերներին այս փուլում ինչ որ ձևով լսեք ես ձեզ մի բան ասեմ, ինչ որ մեր պետությունը, եկեք իրար հենց հիմա ասած եմ, թե եթե հասկանալ այդ հարցը պիտի չտայի, որտեղ այսօր մեր պետությունը այն վիճակի մեջ է, գիտեք։ Մենք պատերազմ չենք պատրաստվել, մենք ռազմիդաշտում ենք պատրաստվել, մենք երբեք մեր ուսը չպիտի կորցնենք, որ մենք վերադառնանք մեր տարածքները, երբ վերադառնանք։ Իսկ պարոն Միքայելյան, դիվատուների արդիականացման հարցերում ԵԿՄ-ն ինչ-որ կերպ ներգրավված է, թե ԵԿՄ-ն միշտ դիվատուների կողքին է, մեր բանակի կողքին է, այսօր մենք համագործակցված տարբեր հարցերում համագործակցված աշխատում ենք։ Իսկ Տոնոյանի կալանքի հետ կապված ինչ կասեք։ Տոնոյանի կալանքի հետ կապված քննություն է, թե ես չեմ կարող հարցը պատասխանել, որ դրեսի լավացում չեմ։